Հայաստանի արտաքին պարտքը կրկնապատկվել է։ Երբ ասում ենք ինչ է սա, Հեսա որ վերադրվեց եռապատկում, քառապատկում։ Ինչ հաստատ։ Ժողովուրդը խելք ունենա, չընտրի։ Ասում է զենք եք գնել, հավատում եք։ Ասում է զենք են գնել, Չէ։ հավատում։ Չէ, սուտ 200 զենք ա գնել, ասեց, հետո։ Չէ, էդ ինքը մենակ պարգևավճար ա տվել, ոչ մի զենք էլ չի գնել։ Բան չի ասում զենք եմ գնել։ Որ իրա անունը բարձրացնի։ Ես իրա ոչ մի խոսքին չեմ հավատում։ Այդ դեպքում արտաքին պարտքը ինչու աճ է։ Դե բա այդքան բարձր աշխատավարձներ, պրեմիաներ, շատ մեծ ուժեղ պատավետապետություն։ Դուք հավատում եք, ես նրա ասածներին բացարձակորեն խնդրում եմ նրա ասածները մի կասի։ Նա աղավաղում է, ամեն ինչ աղավաղում է հանուն իր աթոռի, հանուն իր իշխանության։ Նա հասկանում է, որ իրենք իշխանությունից եթե պրծավ, դա իր կյանքի վերջն է։ Ժողովուրդը իրան հում-հում ուտելու է, այն կեղտերի հիմար 4000 երեխա է տարել անմեղ։ Ունեինք 44,000 բանակի մեջ զինվոր, ճիշտ է, 2018 թվին։ 2019 թվին մեր բանակը դարձավ 24,000։ Իսկ այսօր մեր բանակը 14,000 է, այսինքն դեմիլիտարիզացիա, որ ասում են թուրքը, մենք գնացել ենք դեմիլիտարիզացիայի, այսինքն մենք մեր զենքը վայր ենք դրել փաստացի։ Հետո անվտանգության համար պիտի երկիրը, մեր երկիրը պիտի ռազմականացվի, ուրիշ տարբերակ չկա։ Մենք ունենք երկու հատ թշնամի՝ Ադրբեջան ու Թուրքիա։ Ոխերիմ, որ իրանց նպատակը մեր էգզիստենցիալ, մեզ պիտի վերացնեն։ Ու դրա դեմ կանգնել չոքած աղերսել, թե խաղաղություն արեք, տես բան չի ելել։ Դա ինչքան պիտի ուղեղից թեթև ըլես, որ հավատաս այդ մարդու խոսքին։ Պիտի մենք ռազմականացնենք, հզորանանք, ուժեղանանք։ Տեսնում եք Իրանը ինչ անում։ Ամբողջ արտադրությունը գետնի տակ է, ամբողջ բանակը գետնի տակ է։ Մարդ իր հողի մեջ մտնի, որ ամուր ըլի։ Մենք մեր հողի վրա չենք։ Չեմ հավատում։ Եթե մենք այդքան զենք առած լինեինք, Ալիևը մեզ հետ տենց այդ տոնով չէր խոսա։ Այդքան գումարի զենք եթե ունենայինք, նա այդ տոնով մեզ հետ չէր խոսա։ Ատամալական հայրը հիմա էլ մեզ հետ են։ Իր մասին էլ ասաց, մի կոկոս չի կարող ղեկավարել։ Իրոք չի կարող ղեկավարել։ Բա արտաքին պարտքը կրկնապատկվել է։ Կարող է արտաքին պարտքով այդ ամենը։ Էլ էլ քանի անգամ ավելացել։ Քանի անգամ։ Չէ՞ չի դրա մասին ասեմ, որ ես սենց սխալ բաներ եմ արել։ Իրա սխալները թող ասի։ Չի ասի ոչ մի անգամ։ Երբ ասում ենք ինչ ես արել, արտաքին պարտքն չէ կրկնապատկվել, ասում է զենք եմ առել, հավատում եք։ Ուր այդ զենքը։ Բա այդ զենքը որ ունես, ինչի է, քանի գնամ Հայաստանը այն բանի չորացած այդ կաշվի նման, հա փոքրացնում, հա փոքրացնում։ Տարածքները նրանք են գրավել։ Մի բան էլ ինքն էլ սկուտեղի վրա նվեր տվել տարածքներ։ Պետության ղեկավարը իր տարածքները ուրիշին ա տալիս։ Ինչ ա որ պատերազմ չլինի, այ քեզ բան։ Շատ հետաքրքիր քաղաքականություն ա։ Ազգային ժողովի, վարչապետի, էսի իր այդ նազիր վեզիրների լավ բան չի սպասվում։